Բարև, ճակերտներու այսօր Նունել Լևոնյանն է։ Նունել Լևոնյան ծնվել է Երևանում, ավարտել է Երևանի Պետական Համալսանի Փիլիսոփայության և Հոգեբանության ֆակուլտետը։ Աշխատել է որպես երեխաների հոգեբան խորհրդատու, դասավանդել է Էթնիկական Հոգեբանություն Հայկական Բաց Համալսարանում։ Ուսանողական տարիներին թղթակցել է TV Ալիք շփաթաթերթին, հանդես գալով փոքր արձակ ստեղծագործություններով և վարելով հոգեբանի անկյուն խորագիրը։ Բանաստեղծությունների երկու ժողովածուի հեղինակ է։ Տպագրվել է Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի գրական տարբեր ամսագրերում ու թերթերում։ Բանաստեղծությունները թարգմանվել են ռուսերեն և ֆրանսերեն լեզուներով։ Գրում է նաև երգեր կիթառի համար։ 2008 թվականին հեղինակել է Լոս Անջելեսում կայանալիք Armenian Golden Star հայկական երգի ամենամյա փառատոնի հիմներգի խոսքերը։ Ինչպես սկսվեց օրը։ Առանց զարթուցիչի։ Արդեն վերջերս երկար ժամանակ օրը սկսվում է առանց զարթուցիչի, ինչի համար շատ ուրախ եմ և կարծում եմ մարդիկ, ովքեր արթնանում են առանց զարթուցիչի, բոլոր նախադրյալներն ունեն երջանիկ լինելու։ Դուք հարմարվեցիք, թե կյանքի որակը փոխվեց։ Ես ընտրեցի այդ տարբերակը։ Մնացած ամեն ինչ նույնն է, պետք է վաղ արթնանալ։ Այո։ Հետո վաղ արթնանալ, սուրճ առաջին հերթին, հետո պատրաստվել աշխատանքի գնալու, ճիշտ է, հիմա արձակուրդի մեջ եմ, բայց սովորաբար օրը սկսվում է առաջինը սուրճից, հետո պատրաստվելուց, աշխատանքի գնալուց, այնտեղ արդեն աստիճանաբար արթնանում եմ ճանապարհին։ Իսկ խոհանոցային հակումներ կան, սեր, կապվածություն, ուտեստներ։ Առավոտյան աշխատում եմ չճաշել ընդհանրապես որևէ նախաճաշ, հա։ Հետո ունեմ շատ սիրելի մի ճաշատեսակ, որը առավոտյան ընդհանրապես խորհուրդ չի տրվում ուտել, դա մամալիգա կոչվող ճաշատեսակն է, համշենահայերի մոտ շատ տարածված։ Ես այն կողմից, հորական կողմից համշենահայ եմ, շատ եմ սիրում այդ կերակրատեսակը, եգիպտացորենի ալյուրով, խիտ եփված շիլա է, վրան լցնում են հալեցրած յուղ, սուլուգունի պանիրը դնում են, որը հալչում է և մածնով ուտում են, շատ չափազանց համեղ կերակուր է։ Ինչ պատրաստում եք դուք։ Ես չէ, դա շատ դժվար է պատրաստելու համար, հա, ինքս չեմ կարող դա անել։ Իսկ սեղանի գիրքը որն է, կամ պարտադիր ինչ-որ գրականություն։ Հա, ճիշտ ասած, գիտեք, այդ պարտադիր բառը ես ընդհանրապես չեմ ընկալում գրականության հետ կապված, չեմ կարծում, որ կա պարտադիր գիրք։ Պետք է կան, պետք է։ Կան շատ ցանկալի գրքեր, որպես հայ առաքելական քրիստոնյա, կարծում եմ աստվածաշունչը, հայոց պատմությունը լավ կլինի, որ կարդացած լինենք և փորձենք հիշել, ոչ միայն կարդանք և մոռանանք, աշխատանքային օրենսգիրքը շատ ցանկալի է, իհարկե, չի նշանակում, որ կարդացիր, բայց ամբողջ օր քեզ ոչ ոք չի խափի ինչ-որ իրադրության մեջ, կամ որ աստվածաշունչը կարդացիր դրախտ ես ընկնելու, ոչ, բայց գոնե նվազագույն չափով տեղեկացված լինել, պաշտպանված լինելու համար, կարծում եմ դա, մնացած արդեն ըստ ճաշակի, ով ինչ գրքի հետևից կգնա, ում ինչ գիրք ճանապարհին կհանդիպի, պարտադիր որևէ մեկը չեմ համարում։ Հայի ձեր բնութագիրը ինչպիսին է։ Չափազանց կոլորիտային ազգ եմ համարում մեզ, չափազանց գունավոր վառ անհատականություններ ենք շատերս, ու ենթադրում եմ այդ պատճառով է, որ փոքր տարածքում մենք իրար խանգարում ենք, ինչ-որ մեկը, որը ուժեղ է, կարողանում է, ասենք, դուրս մղել, հաղթել իրենը, թելադրել, բայց մյուսները, ովքեր ասենք կարող են գնալ արտասահման, ինչ-որ միջակության մեջ հայտնվել, այդ ժամանակ շատ արագ իրենց անհատականությունը դրսևորվում է և շատ արագ առաջ են անցնում։ Բայց իհարկե չափազանց կոլորիտային լինելով հանդերձ նաև մի շատ վատ հատկանիշ ունենք, որ ես համարում եմ աններելի ուղակի մեզ նման ազգի համար, անցյալից դասեր չքաղելը ընդհանրապես և անընդհատ նույն սխալները կրկնելը։ Հիշողության կորստով ենք տարապում համատարած, ինչը մեծ դերություն եմ համարում։ Եվ հետևողաբար, շարունակաբար։ Անվերջ, այո, եթե մի փոքր մենք հիշողություն ունենայինք, շատ ավելի ուրիշ կլիներ ամեն բան։ Դա էլ բնութագիր է։ Այո։ Ֆիլմ, որը շատ եք սիրում։ Կդժվանամ էլի ասել մեկը, կասեմ մի քանի ֆիլմ տարբեր մշակույթներից, հայկական մեր ֆիլմերից շատ սիրում եմ Մեր մանկության տանգոն ֆիլմը և Մհեր Մկրտչյանի դերակատարմամբ գրեթե ֆիլմ չկա, որ ասեմ չեմ սիրում։ Սիրում եմ խորհրդային ֆիլմերը շատ դիտել, հին Շերջանի Ծառայողական Սիրավեպը, որ անգիր գիտեմ և երբեմն խոսում եմ նույնիսկ այդ ֆիլմից արտահայտություններով,
Արտասահմանյան ֆիլմերից նաև Յան Վերմեերի Մարգարտե ականջով աղջիկը նկարի մասին պատմող ֆիլմն եմ սիրում, չափազանց գեղեցիկ նկարահանված ֆիլմ է, ամեն կադրը, որ զառեցնեք, դա իմպրեսիոնիստական նկար է, հենց այդպես են ֆիլմը նախատեսել, այդ երեք ֆիլմերը կառանձնացնեի։ Good morning, madam. Don't speak till you're spoken to. Yes, madam. Go in. Disturb nothing. Leave all just as it is. Sorry, sir. Stay. Your master is a fine painter, Grit. Look at that dress. You can almost stroke the satin. Blue and grey. Master Van Ryfen, your name will surely be famed as one of the great patrons. I want something I can rest my eyes on. How hard is it to paint a pretty girl? Can I have her? Sir, do not ask this of me. Եղել եք արմության Հայաստանում։ Չեմ եղել եւ շատ մեղավոր եմ զգում, որ չեմ եղել, բայց որ փորձում եմ հասկանալ, լավ, ես ինչու այդ ձգտումը չունեմ գնալ տեսնելու, որ ինքս ինձ վերլուծում եմ, հասկանում եմ, որ ինչ որ դիմադրություն ունեմ այդ տեղերը տեսնելու հետ կապված։ Առաջինը, որ ասում են արևմտյան Հայաստան, միանգամից ինչ որ շատ թանկագին ու նաեւ ցավ պարունակող ինչ որ տրամադրություն է մոտս առաջանում, որից ես խուսափում եմ, ու գուցե պետք է հաղթահարել, գուցե պետք է գնալ տեսնել, բայց այս պահին ես պատրաստ չեմ համարում ինձ դա անել։ Բայց համշենա հայերի չքնախ Արդահան, Արդվինը։ Գիտեմ։ Ես գիտեմ, ես դա հասկանում եմ։ Խոպան։ Հասկանում եմ, բայց օրինակ հայրս գնացել տեսել է, ես ինչ պատմեմ կարող։ Ինքը շատ մեծ տպավորության տակ էր, ասում էր, որ աննկարագրելի էր տեսնելը նույնիսկ այն վայրերը, որտեղ դու չես ծնվել, ասենք ծնվել էր ինքը ուրիշ գյուղում, բայց այդ տեսարանները տեսնելուց հետո ասեց, որ ես չեմ կարող նկարագրել, թե ես ինչ զգացի, ու ես պատկերացրի դա, բայց միևնույն ժամանակ այդ կորստի շատ մեծ զգացում կա, որը ես որից խուսափում եմ, ուղղակի աշխատում եմ հետը չառնչվել, ուց ինչ-որ ժամանակ կգա, որ կփորձեմ այդ պարիսպը հաղթահարել ինքս, բացել եւ մտնել, հիմա չեմ կարող, պատրաստ չեմ։ Երևանում ունեք սիրելի միանգամից նկատվեց, որ հատվածը։ Գուցե այդքան լավ չի նկատվել, Պուշկինի փողոցն եմ շատ սիրում։ Եվ հատվածներ կան, որոնք որ ինձ հետ ուղղակի իմ մոտ լավ հիշողություններ են առաջացնում, դրա համար եմ սիրում, օրինակ, երրորդ մասի հրապարակն եմ շատ սիրում, Գարեգին Նժդեհի Տաշիր, ներկայիս առևտրի կենտրոնի տարածքն եմ սիրում, տատիկիս տուններ այնտեղ։ Տարածքներ կան, որոնք որ չես ասի գեղագիտական առումով շատ մեծ արժեք են ներկայացնում, բայց սիրում եմ ուղղակի, որովհետև մանկությանս ինչ-որ շրջան անցել է այդտեղ, չափազանց մեծ կապվածություն ունեմ։ Որ քաղաքում կապրեիք աշխարհում։ Կուզեի ասել Ռիո դե Ժանեյրոյում, բայց քանի որ չեմ եղել այնտեղ, դժվարանամ ասել, դա օբյեկտիվ չի լինի։ Եղել եմ Ժնևում, Փարիզում, Անսի քաղաքում փոքրիկ, այդ Լոզանում։ Եղածս քաղաքներից շատ հավանել եմ Ժնևը իր խաղաղության համար, երբ որ իջնում ես այնտեղ, ոնց որ երեք տարբեր բնական միջավայրեր խառնված լինեն, սարերը, լճերը եւ մարգագետինները մի քաղաքում, չափազանց խաղաղ, թերապևտիկ քաղաք է, կարելի ասել։ Այդ պանսիոնատային այդ իրավիճակը ձեզ Հայաստանի աղմուկից հետո չափազանց շատ էր, բայց մի բան ինձ շատ զարմացրեց, որ այնտեղի ժողովուրդը հիմնականում երիտասարդությունը, հետո էլ կարդացի եւ համոզվեցի, իրենք 90%-ով դեպրեսիայի մեջ են։ Եվ շատերի հետ եմ շփվել այնտեղ, ասում էի, խնդիրը ինչու՞ն է, ասենք, ամեն երկրորդը հոգեբանի մոտ է գնում, ես տեսել եմ հոգեբանն ու վատ բան թող չմտածեն, բայց իրենց խնդիրը, որով իրենք դիմում են հոգեբանի, այն է, որ իրենց տրված չափազանց ազատության հետ չգիտեն ինչպես վարվել։ Ասում են, ասենք, մեր մոտ ինչ որ առումով չափագրված է կյանք, ասենք, դպրոց ավարտեցիր, համալսարան, հետո ամուսնանում են, ընտանիք եւ այլն, իրենց մոտ դա չկա, ոչ մի գծագիր չկա կյանքի, դրա համար ինչ որ առումով իրենք մի պահ է գալիս, որ արդեն հասկանում են, որ իրենք ունեն բազմաթիվ այլ ընտրանքներ, եւ որը ընտրել, կյանքի անիմաստություն եւ այլն, ու այդ հրաշալի քաղաքում իրենք ապրում են դժբախտ դեպրեսիայի մեջ, այն էլ այդ ուղեկցող լռությունը համատարած։ Այո, դա խաղաղության քաղաք է։ Ինչ խմիչք եք նախընտրում։ Շատ բաներ եմ փորձել, ճիշտ ասած,
բայց խմիչքների խմիչքը ինձ համար մնում է սուրճը, ես չեմ կարողանա համեմատել որևէ այլ բանի հետ ներողությունը պատրում։ Ես մաքուր սուրճ թե կարելի է մաքուր սուրճ, ոչ մի ալկոհոլային խառնուրդ, սուրճը ըմպելիք չէ, սուրճը արարողություն է, ծիսակարգ է, սուրճը վերականգնվելու եւ օրվա մեջ նոր սկիզբ ունենալու մի պահ է։ Նույնիսկ կա այդպիսի գիրք, որը ես շատ եմ ուզում ունենալ, չկարողացա ձեռք բերել։ Մաքս Ֆրայը, կարծեմ լրագրող է, մասնագիտությամբ հավաքել է սուրճի մասին պատմվածքների մի ժողովածու, որ երբևէ գրվել է։ Ես շատ մանիկա եւ չկա Հայաստանում, նայն արտասահմանում եւ ցոր վերել էլ հնարավոր չեղավ։ Համացանց 1, երկրորդ, սուրճի լիարժեք եւ լիակատար արարողությունը, արարողակարգը դուք կարող եք գտնել Եթովպիայում։ Ահա։ 1 բաժակ սուրճ մատուցելը տևում է 2.5 ժամ։ Չէ, դիմանա այդքան։ Պատկերացրեք։ Այդ դրանից հետո դուք հաստատ կփոխեք ձեր նախասիրությունը։ Հնարավոր է։ Իսկ հանդիսություններ, խրախճանքներ։ Վերջերս սկսել եմ շատ գնալ ավելի։ Առաջ չէ, առաջ մի տեսակ տարօրինակ էր այդ առումով։ Հա, երբ որ գնում էի առաջ, ասենք, ինչ-որ շնոր հանդեսի, հանդիսության, ինչ-որ կեսից այդ խրախճանքի մոտ այնպիսի դատարկության զգացողություն էր առաջանում, ես չի հասկանում, լավ, ես ինչ գործ ունեմ այստեղ, ես ինչ են անում, ինչ են պարում են, աղմկում են, անհեթեթություն էլի ու դատարկության զգացողություն էր։ Հետո չգիտեմ ինչ փոխվեց, երևի հայացքներս ուղակի հասունացան, հասկացա, որ այն, որ դու ինքնավերլուծող ես, ինքնամփոփ ես, շատ ժամանակ ես տրամադրում ներսիդ, դա որևէ կերպ չի խանգարում նաև մակերեսին մնալ մի փոքր ու զվարճալիքից հենց դա քաղել, դա չի վիրավորում քո ինքնամփոփ լինելը։ Դա որ հասկացա, սկսեցի հասկանալ, որ մենք իրականում հաճախ փնտրում ենք իմաստը շատ խորքերում, երբ որ գուցե իմաստը հենց քեֆ ուրախության մեջ է ինչ-որտեղ, միգուցե հենց սուրճն է, միգուցե հենց, ու եթե կարող են, այդ դա իմաստության մեջ ինչ-որ քայլ էր, որ ես արեցի ու հիմա անկեղծորեն առանց որևէ բան կեղծելու ես մինչև վերջ վայելում եմ երևի ավելի, քան շատ ուրիշներ։ Զենք ունեք։ Իմ զենքը իմ հումոր։ Հրաշալի, հումորը, դուք հումորով տապալում եք։ Չեմ ասի, թե այդպես, բայց հումոր ինձ համար ամենակարևոր որակն է մարդկանց մեջ, դա զենք է միանշանակ, որով կարելի է ինձ հաղթել։ Զենքին հենց ուղիղ իմաստով լավ չեմ նայում։ Չէ, եւ սկսել եմ նաեւ մասնագիտության բերումով մտածել, թե երեխաներին ինչու են զենքով այդքան խաղում, միգուցե դա հասկանալի է իդ պատերազմյան շրջանի երկրներում, որ ինչ տեսնում են, վերարտադրում են խաղի մեջ, բայց հիմա խաղաղ պայմաններում, ասենք երեխաների այդ մոլեգին ատրճանակ կամ ինչ որ հրազեն տեսնելուց այդ ոգևորվածությունը ես մի տեսակ չեմ հասկանում եւ կուզենայի ուսումնասիրել, հասկանալ եւ ես իմ երեխաներին հուսամ, որ ինչ աղջիկներին տեխնիկ չեք նվիրելու, տղաներին ատրճանակներ չեք նվիրելու։ Գոնե կփորձեմ հասկանալ, թե որտեղից է սկսվում այդ հետաքրքրությունը ատրճանակի հանդեպ։ Գուցե ինչ որ արմոն բնազդային ինքնապաշտպանական բան է, շատ հնարավոր է։ Խարանձավից, խարանձավից։ Հա, գուցե, բայց ես վախենում եմ մի քիչ, ժամանակները այնպիսին են, որ առանց այն էլ զենքի կիրառումը մենք հաճախ տեսնում ենք եւ դա մի անգամ եւս վերարտադրել ֆիլմերում, խաղերում։ Եթե գուցե, եթե որպես հաղթահարման ձև նայենք, ապա այո, բայց որպես ցանկություն դա օգտագործելու մի քիչ բացասական եմ դրան վերաբերում, չունեմ եւ չեմ ունենա։ Իսկ կա մի նկարիչ, որի արվեստը շատ գրավում է։ Մեկ նկարիչ չէ, բայց շատ սիրում եմ իմպրեսիոնիստական ուղղությունը, որովհետեւ այնտեղ սիրում եմ, երբ որ արվեստը ամբողջությամբ հասկանալի չի մատուցվում։ Օրինակ, իմպրեսիոնիզմի մեջ, ասենք, արվեստը սկսում է արարողի կողմից եւ դիտողը, ընթերցողը հնարավորություն է ստանում ամբողջացնելու այդ պատկերը իր երևակայության մեջ։ Արվեստի ակնարկներն եմ սիրում, որ թեթև գործը սկսում են, դու կարող ես ամփոփել, ինչպես ուզում ես լրացնել։ Իսկ օրինակ ռեալիզմը, երբ լրիվ ամբողջովին մատուցվում է, դա չեմ սիրում։ Սյուրռեալիզմ ընդհանրապես ոչ սիրում եմ, ոչ հասկանում եմ։ Իսկ թատերական ներկայացումներ հաճախ եք գնում։ Հաճախ չեմ գնում, ճիշտն ասած, վերջին, որ եղել եմ, գուցե
մեկ տարի առաջ է եղել, անվանումով չեմ հիշի, Նազենի Հովանիսյան ներխաղում կամերային թատրոնում, սիրային ինչ-որ ներկայացում էր, բայց շատ սիրում էի Վարդան Պետրոսյանի ներկայացումները, ոչ մի հատ բաց չեմ թողել, վերջինը միայն ցավոք, պիտի գնայի տոմ սառնելու, վերջին ներկայացումներ եւ այդ դեպքերը պատահեցին, միանշանակ որ ասին ինձ համար մեծագույն դերասան եւ ներկայացում, որպես ես Վարդան Պետրոսյանի ներկայացումներն եմ համարում։ Ձեր գործունեության ամենադժվար կամ որոշիչ փուլը երբ է եղել։ Գիտեք, ես մի առիթով էլի խոսում էինք, ասեցի, ինձ համար շատ կարևոր դեր են կատարում կյանքի ճգնաժամային փուլերը։ Այդ ճգնաժամային փուլերը զուրկ են որևէ ստեղծագործականությունից, այդ ժամանակ որևէ բան գրել, ստեղծագործել, ապրել ընդհանրապես մարդ չի ուզում, բայց նաև փորձը ցույց է տալիս, որ այդ ճգնաժամային պահերը, երբ որ անցնում են, այսինքն զգացմունքները, այսպես այրվելու պահը, որ անցնում է, մոխրանում են զգացումները, այդ դրանից հետո նոր ծնվում են ինչ-որ ստեղծագործություններ։ Բանաստեղծությունը ինձ համար դա մեռած զգացմունք է։ Կարող եմ շատ կարևորել դժվար փուլերը կյանքի, կորուստների փուլերը, որոնք անցել են առանց բանաստեղծության, բայց դրանցից հետո նոր սկսել է արդեն գրելու, ազատագրվելու, մաքրվելու փուլերը դրանք։ Եվ ես շատ շնորհակալ եմ այդ փուլերին, որ եղել են։ Այդ պահին ինձ թվացել է, որ ելք չկա այս վիճակից, ես դուրս չեմ գալու, ես ինչ տառապանքեր, ես ինչ կորուստեր եւ այլն, բայց հետո շատ հեշտ եւ շատ արդարացված ձևով ես կարողանում եմ հաղթահարել դրա համար, ես շնորհակալ եմ այդ փուլերին։ Գիտեք, մի առիթով դուք ասել եք, ոտնաթաթերի վրա լքում եմ տարածությունը իմ ու քո միջև, և բաժանումը թող հենց այդպես էլ անավարտ մնա։ Չեք սիրում վերջակետ դնել։ Որոշ դեպքերում չէ։ Վերադարձի ճանապարհ եք փոխում։ Դա վրեժի ձև է։ Վրեժի ձև է։ Վրեժի ձև է։ Ինչ որ մի բան վերջակետ դնելով դու հանգստանում ես դիմացինը, հասկանալի ես դարձնում, որ դու վերջացրեցիր, բայց պահեր էլ կա, երբ վերջակետ չդնելով դու երկակի ավարտ ես թողնում քո հետևից եւ նաեւ անհասանելիության ինչ որ ակնարկներ, որ այ բայց միևնույնն է, անհասանելի։ Միևնույնն է, այդ վերջակետը կա միանշանակ, պարզապես չի դրվում, ենթադրվում է ինչպես իմպրեսիոնիստական նկարների մեջ։ Ինչ է կինը փնտրում տղամարդու մեջ։ Հենարան, վստահելիություն, տանը լինելու զգացողություն, որ ես վերջապես տանն եմ, անկախնանից թե ուր եմ, դրանից ավել ոչ մի բան, ցանկացած կնոջ, ես վստահ եմ դրանում, ինչքան էլ ձևակերպումները փոխեն, միանշանակ ինչ-որ մի դաշտով բոլոր կանայք, կայենթադրվում ինչպես եւ բոլոր տղամարդիկ կապված են միմյանց հետ եւ հստակ կարող են իմանալ, հասկանալ իրար, ճանաչել հեռավորության վրա։ Ես կարող եմ ասել, կնոջը տղամարդու մեջ հենարան տեսնելուց բացի որևէ այլ բան պետք չէ, վստահելի ինչ-որ մի ուշ, ձեռք։ Հեղափոխություններին ինչպես եք վերաբերվում։ Չեմ սիրում հեղափոխություններ, չեմ սիրում, ես գիտեմ, որ դրանք նոր գաղափարներ, ես գիտեմ, որ դրանք անհրաժեշտ են պատմության մեջ, ինչ որ պահերի առանց հեղաշրջման ուղղակի չի զարգանա, բայց ես ուղղակի այն մարդկանցից եմ, ովքեր հաստատ առաջիններից չեն լինի հեղափոխության մեջ, ես շատ չեմ սիրում, երբ ինձ իմ տարտարությունը կա կոմֆորտի զոնա, հանգստի այդ իմ գոտուց, որ ինձ հանում են, ես դա չեմ սիրում, ամեն գնով կփորձեմ ցանկացած կոնֆլիկտ հաղթահարել, միայն թե չլինի այդ հեղաշրջումը, հեղաշրջումը ես քաղաքական բանով նկատի չունեմ, ընդհանրապես փոփոխությունները ինձ անհանգստացնում են, ես աշխատում եմ այդ, եթե կարող ես ինչ-որ կերպ այդ հարցը լուծել, ապա պետք չի գնալ կտրուկ ծայրահեղական ինչ-որ քայլերի, ու դրա համար առաջիններից չեմ եւ
Գուցե ամենավերջին միացողներից եմ, երբ այլևս քայլ չկա հետ կանգնելու։ Իսկ մեր քաղաքակրթական դաշտում կա որևէ մեկը, որի գործունեությունը ձեզ համար ուսանելի է։ Ոչ։ Առիթ չեմ ունեցել երբևէ հիանալու որևէ մեկը։ Գոնե տենց տեսականորեն։ Ճիշտն ասած ոչ։ Չէ, ես սիրում եմ այն մշակույթներ, այն երկրները, որտեղ որ պետական գործիչները, քաղաքական գործիչները ժողովրդից կտրված կյանքով չեն ապրում, նրանց մեջ օրինակ Շվեդիայում դեն որ ասեն քաղաքական գործիչները, կուսակցությունների ղեկավարները աշխատանքի գնում են մետրոյով, հեծանվով, շատ գնահատում եմ դա, շատ հարգում եմ, եւ մեր մոտ ցավոք սրտի չեմ կարող որևէ մեկի առանձնացնել անկեղծ, հիմա որ ասեմ շատ չեմ հետաքրքրվում անուններ, լրիվ չգիտեմ, բայց իսկապես որ մեկ ասեմ, այ այս մարդով հիանում եմ, ոչ, չկա ցավոք սրտի։ Իսկ կա ինչ-որ մի ժամանակաշրջան, որտեղ կցանկանայիք հայտնել։ Շատ։ Ոй, 80-ականներին շատ կապրեի մեծ սիրով, 80-ական թվականներին ես ինձ հին մարդ եմ համարում։ Այդ տարիներին ես շատ փոքր եմ եղել եւ ինչ կա 1900-ի մասին։ Այո։ Այո։ 1980-ականներին, երբ որ անցել էի մանկությունը եւ այն աշխարհը, որին սովորեցրել են, եւ ես վստահ եմ եղել, որ մեծանամ այս նույն աշխարհում եմ ապրելու, ես մեծացել եմ եւ չեմ տեսել այդ նույնը։ Մարդկանց մեջ ինչ որ խաղաղություն կար, ինչ որ մոնոտոն չասեմ, բայց ինչ որ հանգիստ էր կյանքը այն ժամանակ։ Մարդիկ լրիվ ուրիշ էին, արժեքները ուրիշ էին։ Ես գիտեի, թե պիտի մեծանամ եւ այդպես էլ լինի, ասենք տղամարդիկ պիտի դուրս բացեն կնոջ առաջ։ Կանայք չեն թողնում, որ այդ դուռը բացվի։ Ոչ, միայն տղամարդիկ են փոխվել, ցավոք, այո։ Ահա, ասում են, ձեր դուռ բացելը դա իմ անձնական եսի եւ տարածքի մեջ ներխուժելու փորձ է։ Դա նրանք ասում են, ճիշտն ասած, ոչ այնքան անկեղծ, ես ենթադրում եմ։ Նույնիսկ ավտոբուսներում տղամարդիկ չեն զիջում տեղականանց, ինչի մասին է խոսքը։ Այն աշխարհը, որ այն ժամանակ կար, հիմա, չգիտեմ, ուր է կորել, եւ ես ինձ շատ անապահով եմ զգում, ինձ թվում է, որ ես շատ մեծ հաճույքով կապրեի այդ շրջանում։ Այն ժամանակվա նորաձևությունը, ինչ որ պահի հիմա ծիծաղելի կարող է թվալ, բայց այդ սանրվածքները այն ժամանակվա այդ մարդկանց միջև ինչ որ փոխմբռնում կար, հիմա արագացել է ռիթմը, ինչ որ ոչ ոք ժամանակ չունի ինչ որ նստելու, դանդաղ ինչ որ խոսակցություններ, պակասում է այդ ամենը ինձ, եւ ես շատ եմ մտածել, լավ, ինչ կար այն ժամանակ, որ հիմա չկա, ես արդյոք չեմ կարող հիմա դա վերագտնել իմ կյանքում, ստեղծել։ Զգում եմ, որ չէ, ես կարող եմ, ասենք, դուրս գալ ինտերնետից, համացանցից, ինչ որ ժամանակ տեսնեմ իմ կյանքում ինչ կա, լավ, ապրեմ ես իրական կյանքով։ Զգում եմ, որ ընկերներ չկան, բոլորը մնացել են համացանցում, ու շփվելու միակ ելքը դա է, ասենք։ Շատ եք այդտեղ համացանցում։ Հիմա դեպքերի վերումով այո, բայց երբ որ զբաղված եմ լինում իմ կյանքով, զգում եմ, որ դրա կարիքը ընդհանրապես չեմ ունենում։ Երբ որ ասենք իմ գործերով եմ, իմ ասենք հարաբերությունների մեջ եմ, ընդհանրապես չլինում կարիքը, բայց երբ որ իմ մարդիկ իմ կողքը չեն, ինչ որ այլ երկրում են, եւ ես նրանց հետ կապի միակ միջոցը համացանցն եմ տեսնում, բնականաբար այո, այնտեղ ջերմություն կա, ցավոք սրտի, որը չկա այսօր։ Իսկ ինչ իրադարձությունն է ձեզ ցնցել։ Պատմական իրադարձություն։ Ցեղասպանությունը։ Ես ցեղասպանությունը շատ մեծ սոցիալական, ազգային եւ անձնական ողբերգություն եմ համարում, դրանից ավելի ինձ որևէ պատմական իրողություն ցնցած լինել չի կարող։ Մանկուց մնացած այդ վախը, այդ որ ինչ որ պատերազմական վիճակ կլինի, որ ես չեմ կարողացել մինչեւ հիմա հաղթահարել։ Եվ ես ամեն օր արթնանում եմ այդ զգիտակցմամբ, որ ես ապրում եմ մի տարածքում, որի մեծ մասը խլված է ինձանից, ինչքան շատ հայեր են կորել այդ ժամանակի պատճառով, ես չեմ կարողանում լիարժեք լինել, ես զգում եմ, ոնց որ ինչ-որ մի մաս ինձնից չկա, եւ դրա փոխարեն կան ինչ որ անընդհատ առիթ անառիթ հիշվող այդ ցեղասպանության այդ զոհերի այդ կադրերը, բաները, չեմ կարող ասել, շատ ցավալի բան է, որ ես ուղղակի դրանից ազատվել չեմ կարող, ու ինձ համար դրանից ավելի կարևոր պատմական իրադարձություն չկա։ Մեր տոնացույցի ամենասիրելի տոնը ո՞րն է։ Վարդավառը, հավանաբար, շատ եմ սիրում Վարդավառը։
Ինչ որ մի հատուկ ձևով եք նշում, թե խառնվում եք կարապի լճի ջրցան երեխաներին։ Աշխատում եմ տանից դուրս չգալ, բայց ինչքան հետևել հեռուստացույցով մեր պատշգամբից, բայց չի ստացվում, եւ քանի անգամ ես ստիպած եմ լինում տանից դուրս գալ, շատ դեպքեր են եղել, որ նույնիսկ այն ամենավերջակետին հասնելուց, նույնիսկ շքամուտք մտնելուց էլի հասնում են հետևից։ Դա ինչ որ մակրագործող ինչ որ մի բան ունի իր մեջ, թե հեթանոսական ժամանակներից է մնացել, բայց ես շատ սիրում եմ այդ տոնը, ինչ որ մի պահ կա, որ ամբողջ ժողովուրդը միահամուռ ինչ որ մեկ բանով հավասար են եւ նույն բանի շուրջ են հավաքված, դա եմ շատ սիրում։ Ինքս ինձ գալ ինչ որ խմբի մաս եւ տեսնել, թե ինչքան այդ ջերմություն կա քաղաքացիների մեջ, ժողովրդի մեջ, շատ եմ սիրում։ Անջնջելի որևէ դրվակ մանկությունից կա։ Կա մանկությունից մնացած շատ մեծ հիշողություն կա ծովի հետ կապված, քանի որ ատնասի համշենահայեմ Գիսով չապ փոքր ժամանակ գնում էինք Սոչի, այնտեղ էին իմ բարեկամները, հիմա այլ են այնտեղ, ու այդ ծովի հանդեպ շատ մեծ կապվածություն ունեմ ես այդ անծայրածիր, այդ կանաչ, երբեմն ինչ որ երկնագույնին տվող այդ ալիքների մեջ չավազանց մեծ սեր ունեմ ջրի հանդեպ այդտեղից։ Կարող եմ ժամերով նստել նայել այդ ալիքների, հանդարտ գնալ, գալ, ինչ որ բուդդիստական հանգստություն է գալիս։ Եվ շրջապատի ընկերների համար ինչ նախանձելի բան, որ ես ամառը գնում եմ գյուղ, այսինքն դա Սոչին է եւ Սևծովը, այնտեղ ունենք բարեկամներ։ Այո, միշտ չեմ գնացել, մի քանի անգամ այդպես, բայց մի մեկ անգամն էլ բավական է, որ մանավանդ այդ փոքր տարիքում տեսնես ու ամբողջ կյանքում երազների մեջ նոր արթնանալուց մեկ էլ աչքերի դարձյով անցնում են տալիքները, անբացատրելի զգացողություն է։ Ինչ է պակասում Հայաստանին։ Այ, չեմ ուզում վատ բան ասել, բայց կարծում եմ ինչ որ ցնցումի նման մի բան, թեկուզ ոչ վատ բան, Աստված մի արած ցե վատ բան լինի, բայց կարծում եմ, որ միայն ինչ որ ծայրահեղ վիճակում ենք մենք համախմբում։ Հիմա ես այդ համախմբումը չեմ տեսնում, կարծում եմ, որ շաբազանց երկար ժամանակ մենք մնացել ենք բարձի թողի, եւ հիմա ինչ որ մի հավաքող մեզ բան է հարկավոր, որևէ ցնցում, որը թեկուզ դրական լինի, բայց սթափեցնի մեզ, ճիշտ է, չի տա ասենք վերջնական լուծում մեր այդ համախմբվածության հարցին, բայց գոնե ինչ որ ժամանակով մենք դարձի կգանք ի վերջո։ Ես փոքր եմ եղել այդ ժամանակ, երբ որ շարժումը Արցախյան եւ այլն, բայց ես այդ ժամանակ տեսել եմ էլի այն նույն երկիրը, որ այսօր չկա, մի հարցի շուրջ համախմբված ժողովուրդ եմ տեսել, բռունց կարած, միտինգների մասնակցող, ես այդ չեմ կարող մոռանալ, ու շատ կարծում եմ, որ մեզ իսկապես այդ միահամուռ լինելու համար ինչ-որ կողմնակի բան է պետք, ինքներս երբեք դրան չենք գալիս։ Համախմբումն է պակասում։ Համախմբում, այո։ Իսկ երաժշտական ստեղծագործություն, որ հաճույքով լսում եք։ Այո, վերջերս սկսել եմ լսել բելգիացի մի երգչուհի, Կարո Էմերալդ, նրա ստեղծագործությունները, հատկապես մի երգ Փարիզ անունով, որը Փարիզի հետ ոչ մի կապ չունի, բայց ես ինձ շատ նմանեցնում եմ այդ երգը։ Ընդհանրապես մի փոքր կղզիացած կյանքով ապրող կնոջ մասին է, շատ եմ սիրում այդ երգը։ Ինչից եք վախենում։ Վախենում եմ հենց վախի երևույթից, որովհետև կարևոր չէ, թե վախի օբյեկտը ինչ է, եթե ինչ-որ մի աննշան բանից, ձայնից կամ ինչ-որ, չգիտեմ, միջատից վախենում ես, դառնում ես անտրամաբանական, ոչ գիտակից, ինչ-որ էակ, ու հենց այդ վախի զգացողությունը, որը միանգամից ջնջում է, ասենք, քո ամբողջ գիտակցություն, ես այդ զգացողությունից եմ շատ վախենում, շատ ամեն ինչ անում եմ, որպեսզի, ասենք, որևէ հանգամանք չլինի ինձ վախեցնող, տարուբերումներից էլ եմ շատ վախենում, այդ կոմֆորտի զոնայի այդ խախտումներից, բուն և փոխաբերական իմաստներով, երկրաշարժերից, պատերազմներից, նույնիսկ աշխատանքի փոփոխությունից, որը կարող է ինչ-որ ձևով ինձ շարժել, նման զգացողություններից եմ վախենում։ Շնորհակալություն։ Ձեզ էլ շնորհակալություն։ Ճակերտներում այսօր Նունե Լևոնյանն էր։ Բարի գիշեր, կհանդիպենք։